Վերածննդի հրապարակում կազմակերպվող ցանկացած միջոցառում վերածվում է իսկական տոնի։ Արցախցիներին այս անգամ համախմբել է ջազը։ Օգոստոսի 9-ին և 10-ին առաջին անգամ մեր հանրապետությունում կազմակերպվեց ջազի փառատոն, որը խոստանում է պարբերականություն։ Երաժշտական երկօրյա հրավառությունը Ստեփանակերտի մշակութային կյանքում նոր երանգներ ու տրամադրություն հաղորդեց։ Հայ և օտարերկրյա երաժիշտների հանդիպումը դրական մեծ արձագանք հաղորդեց հանդիսատեսին, նախ Վալեքս Գարդեն հյուրանոցում, այնուհետև վերածննդի հրապարակում։ Ջազմեն Արտյոմ Լալայանը, ով ի դեպ մեր հայրենակիցն է, նախաձեռնության հեղինակն է։ Տաղանդաշատ երաժիշտը նկատեց, որ նման միջոցառումները պետք է հաճախակի կազմակերպել Արցախում։ Դա ևս մի հնարավորություն է մշակութային Արցախը զարգացնելու։ Փառատոնը մեր քաղաքին տալիս է բարի էներգետիկա, ամեն մի երկրի ժողովուրդ ներկայացնում են իրանց էթնիկան, իրանց յուրահատկությունը։ Բնականաբար դա շատ ամեն դեպքում հետաքրքիր է, ոչ միայն Ղարաբաղում, այլ ցանկացած երկրում։ Ցանկանալի է, որպեսզի այսպիսի միջոցառումներ շատ հաջողակ լինեն։ Հայաստանից, Ռուսաստանից և Աֆրիկայից ժամանած ջազմեններին լսելուց առաջ հանդիսատեսը վայելեց Արցախի պետական ջազ նվագախմբի կատարումները։ Ջազ արևմտաաֆրիկյան և արևմտաեվրոպական 300-ամյա երաժշտական ավանդույթների միահյուսում է, և այն լսելիս էմոցիաները պետք է լինեն անկեղծ, անկաշկանդ, անմնացորդ։ Արցախցիները փորձում են յուրացնել ոճի առանձնահատկությունները, ամեն ինչ առայժմ երկչոտ է, հուսանք փառատոնի պարբերականությունն ամեն ինչ կշտկի։ Մյուս անգամ, երբ որ նման բաներ կազմակերպենք, շատ ավելի մեծ հաճույքով գալու են ուրիշ մասնակիցներ էլ։ Տպավորությունները հիանալի են, որովհետև այ հենց այդ է, որ տարբեր ազգերի խմբեր են, դա ցույց է տալիս մշակութային առնչությունները, ցույց է տալիս ազգերի ինչու՞ չէ, միասնությունը, ընկերությունը, համերաշխությունը։ Հանդիսատեսը պարում է, ձայնակցում երաժիշտներին, իսկ վերջիններս էլ ավելի են ոգևորվում հանդիսատեսի շռայլ ջերմությունից։ Աֆրիկյան թմբուկների ռիթմից է ծնվել երաժշտության այս ժանրը։ Բնական է, որ յուրահատուկ այս միջոցառմանը մասնակից աֆրիկացի ջազմեններն իսկական տարերքի մեջ էին։ Հանդիսատեսն այսօր շատ ջերմ ընդունեց մեզ և տվեց բազում դրական լիցքեր, ամեն ինչ հրաշալի էր, այստեղ մարդիկ շատ ջերմ են, լցված սիրով միմյանց հանդեպ, բոլորը գալիս և ինչ-որ բան են առաջարկում, ուտելու կամ խմելու, դա շատ հաճելի է։ Ագիֆ Ավայլոշիկինը ազգությամբ հայ է, նաև դրանով է պայմանավորված Հայաստանի և Արցախի հանդեպ ունեցած սիրո աննկարագրելի զգացմունքը։ Սա իմ առաջին այցն է Արցախ, եկա մասնակցելու այս հրաշալի ջազ փառատոնին, երեկ նույնպես ելույթ ենք ունեցել և ամեն ինչ շատ լավ է անցել։ Ցանկությունս է, որպեսզի ավելի հաճախ լինեմ Հայաստանում և Արցախում հատկապես, նվագել արցախցիների համար, նոր ընկերներ ձեռք բերել, հայերը շատ բարի ժողովուրդ են։ Սա մի երկիր է, որը ես շատ եմ հավանում, նույնիսկ իմ կինը Հայաստանից է, ես պարզապես երջանիկ եմ, որ այստեղ եմ, ես ձեզ շատ եմ սիրում։ Երկու օրվա մեջ ինչպես փառատոնն է կայացել, այնպես էլ բարեկամության կամուրջն է կապվել։ Մնում է հուսալ, որ այն, ինչպես և ինքը ջազը, մեզ միշտ իմպրովիզային հաճելի անակնկալներ կմատուցի։